Պարոն Ռուբինյան, Ես էի ուզում հարց տալ։ Հա, իշխանությունը, հա, իշխանությունը անդադար, այդ թվում եւ դուք, տեսնում ենք ուղիղ եթերով, այսպես հա, վրդովված Գյումրի 2-ից եք խոսում, կանխելու ենք, կանխելու ենք, այնպիսի տպավորություն է, որ մեծագույն հանցագործություն է իշխանությունը փորձում կանխել, հատկապես որ նմանատիպ սցենար դուք իրականացրել եք, նկատի ունեմ քաղաքական թիմը Երևանում, երբ որ ձեր քաղաքապետի թեկնածուն 8-9% էր հավաքել եւ միանձնյա չէր կարողանում քաղաքապետ դառնալ, նրան օգնեց Հանրապետություն կուսակցությունը, Հանրային ձայնից եղան ավականիներ։ Հետևաբար, ինչ խնդիր կա, եթե օրինակ ընտրական պրոցես է, որի ժամանակ կարան ընդդիմադիրները միավորվեն եւ այլն, ի՞նչն եք ուզում կանխեք։ Նախ կխնդրեի փաստական սխալներ չանել, քաղաքացիական պայմանագիրը Երևանում, եթե չեմ սխալվում, 33% էր հավաքել, ոչ թե 8-9%։ Երկրորդը Երևանում, հարգելի գործընկերներ, ձեռ եք առնում։ 8-9%։ Հա։ Հաջորդը հանցագործություն չի ընտրություններում հետընտրական կոալիցիաներ ստեղծելը, ձևավորելը եւ իշխանություն դառնալը։ Դա նախատեսված է ուղիղ ընտրական օրենսգրքով։ Հանցագործություն է կաշառակերությունը։ Սա մեկ, երկրորդը ոչ անպայման է, որ ամեն ինչ, որ հանցագործություն չի, լավ բան լինի։ Հիմա մենք համարում ենք, որ Քոչարյանի եւ երկու օլիգարխների իշխանության գալը վատ բան է եւ դա պետք է կանխել։ Արդյոք դա հանցագործություն է ինքնին։ Եթե արդար ընտրվեն, հանցագործություն չի, բայց շատ վատ բան է, որ օրինակ, այն որ մի ընդհատեք ինձ էլի, չէ, Երևանում Քոչարյանն ու օլիգարխները չեն եկել իշխանության։ Օրինակ, Վարդանիկը ընտրվեց Գյումրու քաղաքապետ ինչի արդյունքում, երբ որ քոչարյանական եւ Սերժ Սարգսյանական եւ ռուսաստանցի օլիգարխական մի քանի ուժեր բաժանվեցին մի քանի բլոկերի եւ հետընտրական համագործակցությամբ Վարդանիկը ընտրվեց քաղաքապետ, ինչը ինքնին հանցագործություն չէր, բայց դրանից ուղիղ 6 ամիս անց Վարդանիկը ձերբակալվեց կաշառակերության մեղադրանքով։ Հիմա ի՞նչ կլինի տարբերությունը, եթե Քոչարյանն ու երկու օլիգարխները տարբեր բլոկների բաժանված հաջողեն ստանալ մարդկանց մեծամասնության քվեն եւ գան իշխանության։ Կաշառակերության մեղադրանքով ոչ ոք չի ձերբակալվի, որովհետեւ ինչպես իրենց իշխանության տարիներին, այդպես էլ այդ ժամանակ իրենք չեն թողնի, որպեսզի իրավապահները անեն իրենց գործը։ Եւ հետեւաբար ինչպես է պետք կանխել այս սցենարի իրագործումը։ Մարդիկ Քոչարյանին եւ երկու օլիգարխներին պիտի տան զրո քվե, որովհետեւ Քոչարյանն ու օլիգարխները մենք տեսել ենք ինչպիսի իշխանություն են, եւ ես կարծում եմ մենք չենք ուզում նման իշխանության կրկնում։ Հիմա խնդրում եմ, հիմա խնդրում եմ, ներողություն, ներողություն, հարգելիներ, ես ձեր համար եմ, բայց դե կթողնեք մի հատ։ Հիմա չէ, ներողություն, հիմա խնդրում եմ հերթով հարցնել։ Սկսենք այս ժողովրդավար ենք։ Հաջորդ հարցը։ Կամքի վրա է գործում։ Հաջորդ հարցը։ Ինչ։ Ինչ։ Ասում եք ժողովրդի կամքի վրա եք փաստորեն ազդում, ասում եք զրո ձայն։ Սիրելի լրագրողներ, ինձ թվում է հարցերը մեկ-մեկ պետք է մնան ոչ աբսուրդային ժանրում։ Ես քաղաքական գործիչ եմ եւ կոչ եմ անում մեր քաղաքական հակառակորդներին քվե չտալ։ Ինչ աշակում ես ժողովրդավար չեմ։ Հա, բան 37 թիվն է, բան եմ անում, սպառնում եմ, հա։ Եթե որ ասում եք պետք է կանխենք։ Ինչ։ Եթե քվե տան, ուրեմն դա ժողովրդի ընտրությունն է, բայց ես չեմ կարող, չեմ կարծում, որ ժողովուրդը պիտի, բայց ես չեմ, երբ որ ես ասում եմ թույլ չենք տալու, ես նկատի ունեմ մենք եւ ժողովուրդը մեր քվեով թույլ չենք տալու, որպեսզի Քոչարյանն ու երկու օլիգարխները, դու հիմա դա եղել է։ Ինչը հիմա դուք ինձ մեղադրում եք, որ մարդիկ ընտրել են այս կամ այն կուսակցությունը։ Եվ շատ լավ, եւ մենք հարգում ենք մարդկանց ընտրությունը։ Բայց մենք չենք հարգում, բայց մենք չենք հարգում, բայց մենք չենք հարգում օլիգարխատը, առանձնապես չենք հարգում պարոն Քոչարյանին, ներողություն իհարկե խնդրում եմ, չվիրավորվեք դրանից։ Մենք կարծում ենք, որ մենք նպատակաուղղված ենք, որպեսզի 26 թվականի ընտրություններից հետո ունենանք սահմանադրական մեծամասնություն։ Եվ նաև պատկերացնում ենք, որ Ռոբերտ Քոչարյանը եւ երկու օլիգարխները եւ ընդհանրապես բոլոր օլիգարխները պետք է, մեր թիմում օլիգարխ չկա, պետք է բոլոր օլիգարխները դուրս մղվեն քաղաքական դաշտից։